Հեսա այս վիդեոյից հետո սա գալու են ձեր մոտ համով շամիս առնեն։ Չնայած էսի շների համար չէ, բայց դե Ինչ անես։ Ինչի ուտի, ախպեր։ Всё, ախպեր ջան։ Որ այդ լավ բաներ, ախպեր։ Սրանք ավելի լավ բաներ են, գիտես, չէ՞, որ քեզի ճիշտն ասեմ։ Էսի բոնուսներն ես տալի։ Խղճիք չնստավ են 5000-ը։ Չէ, ախպեր, ամեն ինչ իր բան ունի։ Այս վիդեոյից հետո սախ գալու են ձեր խանութ։ Ես Արամ աղբոր մոտից եմ միշտ առնում, Արամին գիտես համով խոզիկի։ Ուղղակի իրենա մոտ որ գնում եմ, այնենց ոնց որ անվճար է տալի աղբերը ամեն ինչ, ինչ շատ է սիրում, ես իրան համը չի սիրում որ նկարում եմ։ Հետա, ասին լուսի գալու եմ մոտդ, պատրաստի։ Դերից ոչ մեկ չկա իրենց։ Ինչա։ Արտաշը, Արամը չկան վիդեոների մեջ։ Հա, գիտեմ, չեն սիրում դե։ Դրա համար որ ես սիրում հելել եմ հատուկ վիդեո նկարելու համ դիտումներս ակտիվս ապահովեմ, ախպեր։ Այդտեղ էլ լավ նկարում է Ալենը, Ալեն շո։ Իրա տղեն, հա դե։ Այսօր սա տնից մի հատ բլոգեր պետք է ունենա, որ գործերները լավ լինի։ Դու քծի խիչ են ուտի, եղան կողքի մակա։ Արա տոբրակ։ Հա, բայց լավ տոբրակի մեջ դե, էլի խնդրում եմ։ Էսի ախպեր, մի տոբրակի մեջ գտնենք, էս ախպեր։ Եղան, հա։ Պետք է դնենք, օր այսօր գնամ Ինտերմոլից մի հատ մառազիլկա առնեմ։ Էսի հենց տանելու եմ առաջինը, այս հենց դնեմ դեմները։ Այ այս հենց, արունով։ Չէ, այսօր տանում եմ մառազիլկա առնեմ, գնում եմ Ինտերմոլից մի հատ մառազիլկա առնեմ։ Ախպերներ ջան, Աստված շատ-շատ օրհնի։ Այնքան գործ ունենաս, զանգես վիդեոն հանել տաս, բայց չեմ հանելու, նայ։ Ինձ միշտ վիդեոներ ասում են, ախպեր, այնքան գործ է, խնդրում եմ վիդեոն անի, կյանքս կերան։ Ահա։ Ինչ նպատակ ունես անես, ախպեր։ Հեսա։